Ձերոնք երազ էին ես ամեն ինչի կես ունենային, ու ես ամեն ինչը… Պապա կարը։ Հոպար, ինքը ուզումա քումոտ աշխատի։ Չես հասկանում, քեզ եմ հարցնում, ինչ ես երեխային հետ բերել։ Այս պահին գնացեք ստեղից։ Հելու մերը դուրս էին երետանեն, որ իմացել էին հղի է։ Երևանում ու այդ վիճակում։ Գիտես ես ով եմ, արձ եմ տալիս, գիտես ես ով եմ։ Ja, gut, ich werde es ruhig machen.